Այս զիզանից ցախսում են ճշմարտությունը։ Միան քելբաջարի մոտ մի մարդում զոհվել արեն 100 զինծարայող։ Պաշտպանության նախարարությունը որոշել է մինչ մարտերի վերջը չհրապարակել զոհվածների մասին տեղեկատվությունը։ Մարտակերտից մեծ քանակությամբ դիներ են բերել Իջևան։ Այս ընթացքում նրանց հարազատները զանգահարում են իրենց ծանոթներին, հարցնելով ո՞ղ են նրանց զավակները, թե ոչ։ Կամավորներից օգուտ չկա, նրանք քուչապ են առաջացնում և վախճանվում են առաջին մարտում։ Ղարաբաղում անպատրաստ մարդկանց զինվորական համազգեստ են հարցնում և ուղարկում առաջնագիծ։ Քելբաջարին ճանապարհի փակ լինելու, իսկ Լաչինի ճանապարհը չափազանց բեռնազվածության պատճառով Ղարաբաղ զինամթերքի և դեղամիջոցների մատակարարումը դարձել է անհնար։ Ձեր զինվորները քաջություն են դրսևորում, բայց նրանք դատապարտված են։ Ինչքան երկար տևում է մարտերը, այնքան շատ մարդիկ լքում են Ղարաբաղը։ Հայաստանը պետք է կանգ առնի, որպեսզի Ղարաբաղը չզրկվի հայ բնակչությունից։ Մարտերի դատարացման և բանակցությունների վերսկսման դեպքում նրանց իրավունքները կապահովվի։ Անիմաս դուրսների այն խաղաղությունը հայ ժողովրդի հուսալի ապագայի երաշխիքն է։ Ատելություն ու հայրենիների հետ խաղաղության մթնոլորտում չապրելու ցանկությունը չեն բերի ոչ ձեզ, ոչ էլ ապագա սերունդներին ուրախություն և բարգավաճում։ Քանի դեռ ուշ չէ, ուշքի եկեք, որովհետև ձեր ազգակիցների մահվան պատասխանատվությունը կրում են նրանք, ովքեր նետել են մարդկանց արյունոտ ժողքի մեջ և վտանգել հայ ժողովրդի ապագան։